Հանրաճանաչ վիրաբույժ բժիշկ Ջան Վարդանյանը մասնագիտացել է դեմքի գեղագիտական վիրաբուժության մարզում։ Նրա շքեղ գրասենյակը արդիական սարքերով ծառայում է իր հաճախորդներին, նրանց դեմքերին տալով բնական արդյունքներ։ Վարկավորված բժիշկ Վարդանյանը ուսուցանում է UCLA-ում եւ USC-ում։ Նրա մասնագիտությունը ընդգրկում է քթի եւ կոպերի վիրաբուժություն, դեմքի վերաթարմացում, ճառագայթային գործողություններ եւ վարսատնկում։ Զանգահարեք մեզ վիրաբուժական կամ այլ սպասարկությունների ցանկի համար։ Բարի երեկո սիրելի հայրենագիցներ եւ բարի եկած եք Ամերիկահայ բժշկական միության ծրագրին։ Ես բժիշկ Vicken Sepilian եմ, ձեր հաղորդավարը եւ այսօր ունենք մեր ստուդիոյի մեջ Dr. Harry Balian. Dr. Balian, բարի եկած եք։ Բարի եսակ, thank you. Անշուշտ Dr. Balian-ը գիտված եւ ջանցված բժիշկ է։ Ինչպես որ գիտենք բոլորն իսալ Dr. Balian-ի մասնագիտությունն է interventional cardiology, այսինքն սրտի հիվանդության մասնակետ եւ անշուշտ Dr. Balian-ը ունի մի քանի training եւ fellowship մարզումներ, որ կարողանա ամենան զարգացած մեթոդներով դարբեր սրտի հիվանդություններ բուժել։ Ներկայիս Dr. Balian-ը 2007-ին ի վեր արդեն Adventist Health Glendale-ի Cath Lab-ի ղեկավարը եղած է եւ արդեն ներկայիս ղեկավարն է ընդհանուր cardiology սրտի հիվանդության մասը եւ նույնպես structural heart program, որ այս սրտի կլապանների եւ սրտի բադերի հետ վերաբերյալ հիվանդության ծրագրի ղեկավարն է։ Dr. Balian, գրքին բարի եկած եք։ Մի նախ ուզեմ որ մի քիչ այս հարցի մասին խոսենք, որ սրտի հետ կապված structural heart diseases or structural heart interventions. Ինչպիսի այս հիվանդություններ են, որ դուք նախ ախտորոշում եք, դիագնոզում եք եւ բուժում եք։ Մեր սերունդը որ գզերանա դարիքին գարն է, ինչպես CD մգանը գսկսի ավելի հինալ թույնալ, մեր hyper cardiologist interventional մեր ուշադրությունը գտարնա CD-ին անոդներուն վրա եւ նաեւ CD-ին դարբեր մասերը, գլապանները գսկսին հինալ ամենեն կարևոր գլապանները մեկը aortic valve-ն է։ So 4 գլապան ունի սիրտի, ինչպես որ գիտենք, tricuspid valve, pulmonic valve, ասիկա աջ կողմն է, որ արյունը ուղեղեն եւ ոտքերեն թեպի սիրտ գերտա եւ թեպի թոքերը գերտա օքսիգենը գարնի եւ նաեւ mitral valve եւ aortic valve։ Ասա ցախ կողմն է, որ aortic valve-ը ցախ CD մգանոտ մասը արյունը pump կլա եւ aortic valve-ից դուրս գելը եւ ուղեղին եւ մարմինին գերտա։ Aortic valve-ը ժամանակի ընթացքին գսկսի հինալ, ժանկոդիլ, calcium վրան գապվիլ եւ գսկսի նեղնալ, թուրերը լավ չի բացվիր եւ այդ պատճառով սիրտը գսկսի հոգնիլ։ CD մգանը գլայնա, առաջ կհասնա, վերջը գլայնա եւ այդ ծևով սիրտը գսկսի թույլնալ։ So շատ հիմա մեր ուշադրությունը դարձած ենք մարդիկ որ գուքան aortic stenosis-ով. Aortic stenosis it's a disease of the old. Like 80% of people with in their 80s have aortic stenosis. Մարդիկ որ 80 տարեկան 80% aortic stenosis ունին to some level. So երբ որ aortic valve-ը գսկսի նեղնալ, անոր չափերը first of all murmur գլսենք, մարդիկ գուքան հոգնությամբ գրնան նաեւ կալ CD heart failure, որ թոքերնի մեջ չուր գավակվի, ոտքերնին գուրի, եւ նաեւ գրնան կալ syncope, որ մի անգամից գմարին։ So as 3 նշանները, chest pain, syncope եւ heart failure, ասոն 3 կարևոր նշաններ են, որ մեկը որ եթե իրենց գլապանը aortic valve-ը նեղացած է, արդեն պետք է որ ուշադրություն դարձնենք։ Եվ որ echo անենք եւ գնանք որ aortic valve-ը չափերը նեղացած է, օրինակ normally պետք է 2 cm square-ն մեծը լա valve-ը, եթե որ 1 cm square-ն ավելի բզդիգը լա valve-ը եւ gradient across the valve, որ արյունը որ գանցնի գչափենք mean gradient of more than 40, ասելը որ as valve-ը արդեն
problematic է եւ պետք է որ փոխվի traditionally valve-ի փոխվելը surgery-ով գլար պետք է որ գուրծ կբադրեին valve սիրտը գեցնեին եւ valve-ը հանեն ուրիշ valve տնեն հիմա նոր ցևը թավար որ արդեն շատ ավելի հեշտ է հիվանդին կարող ենք valve-ը փոխել 30 կամ 45 րոպեից եւ overnight conscious sedation նույնիսկ general anesthesia չկա հիվանդը recovery room մեկ գիշեր overnight կմնա հաջորդ օրը արդեն դունն է within 24 hours եւ հիվանդը ամեն activity-ները բաները կգնա սկսիլ եւ շատ ավելի լավ կսկա so եթե մեկը բայց ասենք եթե մեկը շատ երդասարդ է եւ valve-ի problem ունի անիգա ասել է որ իրենց aortic valve-ը իծն է դարբեր ցևը օրինակ aortic valve ունի 3 leaflet եթե մեկը իծն է ունի 2 leaflet կամ նույնիսկ 1 leaflet աս հիվանդները ընդհանրապես երդասարդ դարիքին valve-ը կսկսի հիմնալ so ամենեն մեկը որ 40 կամ 50 տարեկանին արդեն murmur ունի եւ aortic valve-ը նեղացած է more often than not ունին what's called bicuspid aortic valve ասել է որ իրենց aortic valve-ը 2 leaflet ունի փոխանակ 3 Եվ այսպիսի հարցերը իձն է ներկա են, ոչ թե դարիքի հետ կապված կամ այդ valve-ի մաշումն է, իձն է դենց այսպես կազմված է։ Այո, so normally մարդիկ որ գծերանան valve-ին գտնա հիմնալ, բայց երդասարտներն գտնան as valve-ի problem ունենան, բայց ընդհանրապես իրենք իձն է valve-ի defect ունին։ So as հիվանդները անշուշտ 40-50 տարեկան լան արդեն murmur-ը մեջտեղ ուքա եւ valve-ին գհիննա։ So mega որ երդասարդ դարիքով aortic stenosis ունի մեր it's my practice pattern որ հիմա մեկը ասենք 55 տարեկան է եւ COVID եկավ եւ aortic valve-ը նեղացած է թեպետ որ ես թավար գնամ մնել ես իրենց refer գնեմ surgery մինչեւ 65 տարեկան իմ կարծիքով unless there's a overt contraindication մեկը պետք է որ valve surgery-ով փոխվի բայց մեկը որ 65-ին ավելի դարիքով է մինչեւ 80 it's kind of a toss up 80-ին վեր 100% իմ կարծիքով պետք է որ valve փոխվին բգնան թավարը լալ փոխանակ open heart surgery-ով լալ so basically ասիգա մեկ ցևով ավելի պետք է հիմա մեծամասնությունը internal medicine-ի դոկտորները եւ cardiologist-ները գբրբդեն որ աս problem-ները եւ echo-ով ավելի մեջտեղ ուկագոր հիմա օրինակ 20-25 տարի առաջ aortic valve disease was existent ունեին բայց մարդիկ այդքան ուշադրություն չէին դարձրել հիմա շատ ավելի ուշադիր են քանի որ we can treat it ավելի գնանք բուժել հեշտ ցևով փոխանակ surgery երթալով նույն ցևը գա մյուս գլափաներուն օրինակ mitral valve-ը նաև ցախ CD valve-ն է որ գնա նեղնալ եւ գնա թույլնալ աս երկուքին բուժմակները ունենք առանց գուրծ կջեղկելու եթե մեկում mitral valve-ը նեղացած է most of the time ասոն երդասարդ մարդիկ են որ բզդիկ դարիքին ունեցած են rheumatic fever ասել է զորավոր դակություն եւ այդ դակությունեն իրենց valve-ը գսկսի գարձանալ եւ valve-ը որ գարձանա գսկսի նեղնալ so mitral stenosis eventually դարիներուն ցածքին իրենց վերի սենյակը left atrium-ը գսկսի լայնալ եւ այս հիվանդները develop կնեն atrial fibrillation եւ նաեւ ունենան stroke so ընդհանրապես rheumatic fever plus a young person որ երդասարդ դարիքին stroke-ով գուքան incidentally մեջտեղ գուքա որ ունին mitral stenosis so ասած valve-երը գնանք մենք բուժել գնանք աջուկից մտնել եւ inua balloon-ը որ հadouk as valve-ի համար վրան մեջ գտնենք balloon-ը inflate կնենք եւ valve-ի թուրերը գսկսի իդ նորմալ բացվի so this is for mitral stenosis Եվ ասեցիք rheumatic fever, այս rheumatic fever ուրեմն հիվանդություն է, որ միկրոբեն սրդի կլապանը գվարակվի, եթե կրնակ մի քիչ այդ հիվանդության մասին ալ խոսի. So rheumatic fever basically հիվանդությունները բակտերիայով եւ այլ մարմինին գվարակվի եւ այս բակտերիան կրնա կլապանին թուրերուն վրա փագիլ եւ փորփոքում առաջանալ եւ ժամանակի ընթացքին մարդիկ կրնան ունենալ infective endocarditis so եւ որ գլապանին վրա infection-ը լա antibiotic-ով նույնիսկ եթե որ բուժենք as infection-ը բուժվի դեղը կմնա scar tissue-ն
վերքի պես valve-ին թուրերուն վրա վերք կազմվի, այդ վերքը կսկսի valve-ին թուրերը փափուկ թուրի պես ըլալու դեղ կսկսի գարձր գաշի պես ըլալ, so թուրերը լավ չեն փածվիր եւ լավ չեն կոծվիր, so մարդիկ ունենան either stenotic valve or regurgitant valve, so թուրերը կգնան կամ շատ հաստ լալ կամ շատ թույլ լալ նույն ցեվով, so basically հետևանքներն է որ as rheumatic fever-ին հետո կամ infective endocarditis-ին հետո մարդիկ ունենան գլափանի խնդիրներ եւ as bacterian դարբեր ցևերով ու օրինակ ընդհանրապես մարդիկ կրնան ունենալ dental workup որ bars root canal something where they dig into it եւ perani bacterian կրնա արունի մեջ մտնել եւ ասոն կրնան ունենալ strep endocarditis endocarditis-ը պամն է որ մարդիկ ունենան օրինակ իրգունները քրդին կուկա վրանին եւ ասիկա գամած օրերով վրանին քիշերները դակություն ունենան օրվա մեջ լավ գլան it's more indolent ավելի գամած կհարաճանա բայց վերջավորության bacterian արունի մեջ գլա եւ valve-ին վրա գլա անոր հագարակը գլա staph aureus endocarditis it's very aggressive mega որոնակ pneumonia ունենա ածևով staph bacteremia gamal morti infection-ով staph bacteremia ասիկա usually շատ շուտ կհարաճանա within 12 to 24 hours մարդիկ կնան նույնիսկ մահանալ so basically there are different means of endocarditis that ուրիշ endocarditis միջոցները գլա նաև gram negative bacteremia եթե մարդիկ ունենան prostatitis prostate infection կամ gallbladder infection կամ any kind of a GI gut infection as gram negative bacteria կուքա նաև գնա valve-ին վրա փագիլ so նույնիսկ մարդիկ կան որ ունենան օրինակ strep bovis bacteremia եւ անիկա նշան է որ գնա ունենալ colon cancer եթե մեկը ասցեվով bacteremia ունենա պետք է definitely colonoscopy լայ պետք է check լավ որ colon cancer չունի so anyways եթե as հետևանքներով valve-ի problem ունենան գրնանք valve-ը եթե շատ հոգնած մաշած լա valve-ը պետք է փոխվի բայց եթե valve օրինակ it's repairable we can repair the valve percutaneously առանց գուրծ կջախկելու so եւ այս percutaneous մոդելությունները սիկ դարբեր հիմա հարաճացումներ կան ես գհիշեմ որ եւ որ այս նյութի մասին առաջին անգամներ որ խոսեցանք մեկ option կար կամ երկու դարբերակներ կային հիմա բավական այս ջուրը արդեն բավական հարաճացած է եւ ոչ թե միան մոդելությունները այլ այն հիվանդները որ կարող են օգտվել նման մոդելություններով արդեն շատ ցած է եւ indication-ները, ասենք վաճառները սկսած է ավելի շատանալ եւ ժողովուրդը որ կարողանան օգտվել որ իրենց սերդի հիվանդությունը որ կարող է 25 տարի առաջ ցերկ չդայինք հիմա ավելի yani ճիշտ minimally invasive մեթոդները կան որ դուք կարող եք նախ ախտորոշել եւ առանց մեծ ռիսկի եւ մեծ վիրահատության ուժել։ So հիմա 3 օրինակ երկու հիվանդ ունեի, մեկը 87, մեկը 81, երկուքն ալ ունեին severe heart failure, հիվանդանոց կուքային գոր եւ իրենց սիրտը թոքերը ճուր գլեցվեր։ Իրենց aortic valve-ը մեկը was like 0.5, մյուսը 0.7, երկուքն aortic stenosis ունեին, երեք երկուքինը թավարին, արդեն հիմա երկուքն ալ դունկացին։ Վաղ առավոտ երկու հիվանդ ունին, որ նորեն մեկը 82, մեկը 84 ունին mitral regurgitation. Իրենց mitral valve-ը լավ չի կոծվիր եւ they have what's called functional MR. Իրենց սիրտի մգանը թույլ է եւ valve-ի թուրերը լավ չի կոծվիր. So վաղը իրենց cath lab-ի դիտանին եւ valve-ի թուրերուն վրա we're going to put a clip, mitral clip. Ինչպես թուղթը կովկովի կպերը staple գնես, mitral valve-ի թուրերը որ իրարու լավ չեն միանարգոր գնանք աջուկից մտնել եւ անով վրա clip տնել 1 2 կամ նույնիսկ 3 որ թուրերը ավելի ամրանան եւ ավելի լավ կոծվին եւ ասիկա 1 ժամնոց procedure է maybe up to 2 hours overnight stay եւ հաջորդ արդու գերտանդուն now there's another option որ եթե mitral valve repair չեն կնարնել գնանք replace անել ասոր գսեն TMVR որ աջուկից կմտնենք ինչպես թավարը գնենք աջուկից կմտնենք նոր valve գտնենք mitral valve-ի մեջ նա գնանք նոր valve տնել եւ valve-ը փոխել եւ հիմա գուքանք երրորդ valve-ը the tricuspid valve
անալ աչ կողմի valve-ն է, որ եթե թույլսած է թուրերը, անոր վրա գնա clip տնել։ So tri-clip քյութմն է, որ FDA approve-ըրավ մայիս 2024-ին։ Եվ հունիս 2024-ին առաջին բժիշկն է, որ adventist-ի մեջ, որ as tri-clip procedure-ին, եւ արդեն քանի դարած ենք, and it's a great procedure. Մարդիկ, որ ունին tricuspid regurgitation, ընդհանրապես իրենց they have right-sided symptoms. Իրենց աչ սիրտը գսկսի congestion-ը լալ եւ նույն ցեվով վիզին երագը գուրի, երեսնին գուրի եւ փորերնին գուրի, liver congestion եւ ոտքերնին գուրի. So tricuspid regurgitation-ը ինքը մեծ risky surgery է, եթե որ tricuspid valve-ը փորձեն repair անել կամ replace. Բայց tri-clip-ը որ գտեվե մեգեն 2 ժամ կարող ենք valve-ը repair անել aren't surgery, եւ հիվանդը նորեն overnight stay, եւ they go home the next day. So it's a great procedure for these patients. Այո։ Հիմա հարցնեմ մի քիչ մխոսենք սրդի անոթների մասին, որ սրդի գաթվածը եւ անոթների հետ կապված հիվանդությունները գիտենք, որ ամենամահացու եւ թիվ 1 պատճառն է, որ Ամերիկայի մեջ նույնպես աշխարհի մեջ ընդհանրապես որ մահացու դեպքեր են եւ որ գսենք leading cause of morbidity and mortality. Եթե կարող եք մի քիչ բացատրել ինչ կա նորություններ սրդի գաթվածի սրտանոթային հիվանդությունների հետ, ինչ նոր մոդեցում է diagnosing-ի եւ թե բուժելու։ So սիրտի հիվանդության հիմա շատ առաջիմություններ ունենք եւ շատ մեծ ցեվով heart attack-ի թիվերը գսկսին որ բացի. Number 1, there's a big awareness, obviously smoking cessation. Հիմա որ հիվանդները մեծամասնությունը անշուշտ մարդիկ կան որ ծխողը պիտի ծխե, մանավանդ հայ մշակույթի մեջ unfortunately. Բայց շատերը հիմա there's an anti-tobacco campaign. Շատերը սիգարետ ծխել եւ այլն բացեցուցած են։ Նույն ցեվով հիմա մենք we're very aggressive in lipid lowering. Հիմա cholesterol թեղերը անշուշտ կա, whether it's a Lipitor, Crestor, եւ այլն։ Մարդիկ կան որ մկանային ցավ կունենան օրինակ եւ they cannot tolerate the statins, անոնց կրնանք դալ Nexletol թեղմն է որ մկանի ցավ չի պատճառել։ Բայց եթե անիկան նույնիսկ չեն գնար հանդուրժել, կարող են իրենց injection-ները դալ։ This is PCSK9 inhibitor. For cholesterolin leriv gichetsene, it's mekadagawar, it's every 2-week injection, whether it's Repatha or Praluent, gamma Leqvio, which is once every 6-month injection. So as injection nerov, garogen irent martos LDL nere leriv gichetsene, is 50 and below. So at sevov garogen systemi mechi inflammation gichetsene. Lieb inflammation or ichne plaque progression, asiga leriv giskasi Gamatsnal yev nunis yedevirtat. So there's a whole theory of plaque regression. Martikan vor yete cholesterolin shat ushatiren yev gnain yev gskasin LDL ichetsenel inflammation ichetsenel irent plaque gskasi halil yev aveli stable alal yev heart attack risk yevan shad aveli kiche. So basically we yev vor mega onak office kuka yev arachin անգամ գտեսնեմ եթե իրենք risk factor-ներ ունին, whether it's family history, diabetes, obviously other things, high blood pressure, cholesterol, անշուշտացած ֆրագ աշխատին եւ գփորձեմ իրենց definitely make out stress test and an echo martikan vor we move forward to calcium scoring. Coronary calcium score շատ կարեւոր է, քանի որ մեզի իրենց երակներուն վիճակացուցն է։ Եթե մեկը coronary calcium score հայտնվի որ 100-ն բագաս է, ասել է որ երակները լավ վիճակի մեջ են։ Եթե որ 1000-ն վեր է, ասել է որ երակները շատ վատ վիճակի մեջ են եւ I would be very suspicious for ասոնք երակներու հիվանդություն ունին։ So calcium score is a simple scan, որ 5-10 վայրկյան կդեվե, it will give you sort of a kind of an inside clue of what's going on. Hachot step gernanganel CT angiogram of the coronary arteries. And you got not only calcium score, but I have kezi it's like an angiogram without getting an angiogram. Kezi yeragnerun vijaga chuskuda. Yete yeragnerat kotsen patsen yevailan. So as sevov gernag zanazanel vormek hivanta betke onak angiogrami erta vormek hivanta tegerov gernag modify enel vormek hivanta they're actually doing okay. Problem must not have problem chunin.
But either way, եթե որ mega ջնշում եւ այն ունի, we always advocate medical therapy. That's a ամեն level-ներուն ասիգա պետք է որ implement-ը, բայց on top of that, եթե մեգում է երակներ օրինակ 70% or more կոց է on the CTA կամ stress test is abnormal, պետք է որ ասոնք angiogrammy մտնեն. So that's what we advocate. Եվ հիմա calcium score-ը որը scan ինչպիսի scan մնա CAT scan, ultrasound scan? It's like a CAT scan, but it actually gives it will scan your heart and then they quantify the calcium on the arteries. It doesn't involve contrast. Contrast չունի մեջ. Բարձրապես scan. Հին օրերուն մի քանի դեղեր կային որ կարող հիմա այլևս ամեն դեղ. Oh yeah, հիմա կված scannerները they're up basically very modern. 128 slice CT, they have the highest resolution. Shot loud sevov KZ how the health is of your arteries. So definitely recommend gonna make a CT scan calcium scoring. As this should happen probably every couple of years just to make sure where your arteries are okay. Manavat make they're a smoker and Tanabes make cholesterol parts calcium score is always high. So on top of that, I definitely advocate for a stress test, plus or minus a CTA of the coronary arteries. CT angiogram nunbes CAT scan contrast contrast over. Contrast. So obviously, if they make a kidney problem, we have to be mindful of that. So 50 milliliter plus contrast bit give that's basically the bottom line. So basically, risk factor modification. Yet mega diabetes we always push for A1C to be less than 6, ideally less than 5.8. So LDL, if they have had a prior heart attack, LDL should be less than 70. If they're diabetic, LDL should be less than 70. If they have family history of heart disease, less than 100. If they basically have one risk factor in general, less than 130. But if LDL as a first time you measure it's above 190, they should be started on medications, no questions asked. Naib Jinshuma, Jinshuma basically you have the stage 1, stage 2 hypertension, the pre-hypertensive. They mega blood pressure 120 and above and less than 140, they're in that pre-hypertensive zone. Caffeine. Very obviously they need to be started on medications. Mega shakaruni, the medications we advocate is ACE inhibitors or ARBs, like ramipril, lisinopril, losartan. Usually African Americans on the very love respond to calcium channel blocker, nanokante ACE inhibitors, or like Norvasc, Violin. So gahumuni inch mushaguitenen inch their risk factor nera, we can tailor the medications accordingly. So. Բարձրապես որ մեր կարողությունը եւ հասկացողությունը դարբեր ֆակտորները որ ռիսկի մեջ է դնում այդ սրդի գաթվածը մենք ավելի լավ հարաճացումներ կան մեր հասկացողության մեջ եւ նոր թեղեր կան որ լավ տաբլետներ կամ սրսկումներ որ թե քոլեստերոլի հարցը կարող ենք հաղթահարել կամ բարելավել թե շաքարախտի հարցը կարող ենք բարելավել կամ հաղթահարել անշուշտ ծխախոտը որ մեծ risk ֆակտորներ են մեկն է մեր ցերկն է եւ family history ընտանեկան պատմությունը կա որ դժբախտապես մեր ցերկը չէ մեր ընտանիքն է բայց իմանալով որ այդ ընտանեկան պատմությունը կա մենք պետք է նկատի առնենք դարբեր մագարտակի թե ջնշումը թե շաքարի կոնտրոլը, թե քոլեստերոլի կոնտրոլը եւ դարբեր կատեգորիներով մագարտակներով բուժումներ կան, որ այդ սրդի գաթվածի ռիսկը կանխվի, կոնե կչանա, քանի որ ինչպես որ նշեցիք քիչ առաջ ամենանջիշտը որ այդ հիվանդությունը կանխենք, prevent անենք։ հիմա նոր թեղեր կա որ heart failure-ի համար արտիկ որ ունին HFrEF, heart failure with reduced ejection fraction. So that what sidenin tuile yev magana tuile. Darper teger gavor as not only skispa diuretics of extra heroga gichetsening, but as a maintenance. Basically, as hivant nere betke darper teger vuralan beta blockers,
Entresto is a key medication where it's a combination drug where CD magana gazoracene evidence heart failure and tuskbahe. Naev shakari tegergan where they serve dual purpose. Te shakari hamar, but martik for shakar chuni have heart failure and in sevo evidence gokne. Kani where it actually decreases the glucose reabsorption at sevov, they actually have more of a diuresis. At sevov, actually their overall water retention goes down. Asong anunera jardians, you have farsiga. Naib darper rish tegergabor corendia, it's like a potassium sparing diuretic. Asamina garevor tegere towards heart failure prevention. Yetevor mega heart failure, mecha nunis hima darper procedure nergabor gernanganel. It's called Barostim device. Megabor arten unetsaze defibrillator by VICD, yev tegerubra, yev dagavin, sidenin tuile, garnag actually implant an electrode on the carotid bulb. The electrode is stimulated by almost like a pacemaker generator device. Yevas asiga, it actually deactivates the sympathetic chain. Yevasiga, it ends heart failure. Symptomները բացեցնե եւ իրենց heart failure-ին դուրս կբայ։ So as ամեն դարբեր քույդերը մեթոդները գնանք մեր հիվանդներուն օգնել նույնիսկ եւ որ սիրտենին շատ թույլ է անշուշտ as մեծամասնություն հիվանդներուն unfortunately heart transplant-ի մի չի հասնին եւ գնանք նույնիսկ իրենց ապրեցնել ինչեւ որ ունենան LVAD, which is like a ventricular assist device in bridge to heart transplant. So թերերը դարբեր կորձիկները որ ունին կնան իրենց ածևով օգնել։ Այո։ Իսկապես շատ կնահատելի հարաճացումներ են ծեր ջուղի մեջ եւ շնորհակալ ենք որ ծեր նման մասնակիցներ ունենք որ անընդհատ դուք փորձում եք ծեր հարաճացած most advanced ուժումներով up to date մնաք եւ կարողանաք այսպիսի advancements հարաճացումները բերել մեր համայնքին, որ երևի աշխարհի մեջ մի քանի բժիշկներ կան, որ կարող են նման procedure-ներ անել։ Dr. Balian, շատ շնորհակալ ենք ձեր ներկայության, անընդհատ դուք գալիս եք մեր ծրագրին։ Ես ուզում եմ ասել 2007 թիվեն արդեն ձեր հետ աշխատած եմ Ամերիկայի բժշկական միության բորդի իբր բորդի անդամ դուք մեծ թեր կատարած եք որ դարբեր ծրագիրներ մեր միության մեջ առաջանան նույնպես այս ծրագիրը որ մեր համայնքին մենք ամենավերջին նորությունները փոխանցում ենք եւ այս նոր գիտելիքներով ժողովուրդը ավելի լավ եւ ճիշտ կերպով կարող են իրենց առողջությունը պահել եւ ուզեմ նշել որ մեր գազագերբության 40-րդ anniversary-ն է այս տարի եւ այս առիթով մեր գազագերբությունը ամերիկահայ բժշկական միությունը ցեզի պատվում է եւ ես սրտանց կուզեմ ասել որ իմ շնորհակալություններս փոխանցել ձեր նվիրված բոլոր կորձերում որ դուք անում եք մեր համայնքի համար մեր գազագերբության եւ բոլոր ձեր patient-ների ես գիտեմ անցամբ քան որ իմ հայրս ձեր հիվանդը եղած է եւ ինչքան լավ նայած եք մինչեւ վերջին օրերը ինչքան ձեր մասին խոսում են եւ սրտանց ուզում եմ գնահատել ձեզ congratulate անել ձեզի եւ ձեր ընտանիքին այս մեծ բադիվի որ շատ արժանի եք եւ սիրելի հայրենագիտներ եթե ուզում եք գալ եւ մասնակցել այս anniversary գալային ինֆորմացիան տնում ենք ձեր էկրանի վրա հաջիկ անպայման եկեք եւ մասնակցեցեք կարողանաք տեսնել Dr. Balian-ը որ պիտի պատվվի այն գիշերը Այդ ասելով սիրելի հայրենագիտներ շատ շնորհակալ ենք ձեր ներկայության Dr. Balian գրգին շատ շնորհակալ ենք ձեր ներկայության մենք կտեսնվենք երկու շաբաթից մինչև տեսնվենք բարի գիշեր ձեզ առողջ մնացեք Thank you